Բարև ձեզ, դուք դիտում եք ARM Comedy թերապևտիկ հաղորդումը։ Հիշեցնենք, որ ARM Comedy-ն շարունակում է պայքարը հանուն համամարտկային արժեքների եւ ձեր անձնական խաղաղության, եթե նույնիսկ ինչ-որ բան ձեզ դուր չի գալիս, իմացեք, որ դա արվում է ձեր խաթր։ Սիրեք ոչ թե ARM Comedy-ն ձեր մեջ, այլ ձեզ ARM Comedy-ում։ Ավելի լավ դեռ երբեք չէր ասվել։ Ես խոսքեր չունեմ, Նարեկ ջան, շատ լավ էր։ Երբեմն լռությունը լավագույն խոսքն է։ Աֆորիզմների գիրքն ես արել։ Հա։ Ուր է տանում Հայաստան-Վրաստան-Իրան ճանապարհը։ Երևանում ամեն քայլին կարելի է հանդիպել տամպլիերների։ Տեղի ունեցավ Մանվել Գրիգորյանի պաշտոնական հանդիպումը հայ բայկերների հետ։ Սյունիքի ոստիկանապետը մանրամասն պատմեց ամեն ինչ ծեծկրտուկի մասին։ Ազգային ժողովում տեղի ունեցավ եւս մեկ խինդ ուրախություն։ Այս անգամ ճանապարհաշինական թեմայով։ Հայն Վրաստանից Իրան, որ բետոնե ճանապարհ ենք սարքում, այդ դրա արդյունքների մասին։ Նախատեսված ավելի քան 550 կիլոմետրանոց բարձրակարգ ավտոճանապարհից իրականացման 6 տարիների ընթացքում պատրաստ է միայն առաջին 31 կիլոմետրի բետոնե ծածկը։ Տենց մի նայեք, դա քիչ չի, տարին 5 կիլոմետր իսպալնյատ են արել։ Հիշեք, որ այդ ընթացքում լիքը ուրիշ ճանապարհների վրա են վիզ դրել։ Դե հիմնականում Երևանում։ Չէ, ինչի՞ մի րոպե, բա Դիլիջան Վանաձոր հրաշքը։ Հա։ Ով է բրարավը։ Ընդեղա։ Բայց լավ, չշեղվենք, եւ այսպես բետոնե ճանապարհ են սարքում։ Հա, բետոնը հո չեն կարող մսխեն։ Արի այդքան առաջ չանցնենք, հա դեռ։ Այժմ ըստ տրանսպորտի եւ կապի նախարարի տեղակալ Արթուր Առաքելյանի բանակցություններ են վարում նաեւ Իրանի եւ Վրաստանի հետ, որ նրանք եւս միանան ծրագրին։ Տարածաշրջանում ակտիվացող Իրանի հետ այժմ հուշագիր է պատրաստվում։ Եվ հանդիպումների արդյունքում նաեւ տեղեկացնեմ, որ Իրանի ուրեմն համապատասխան Ջուլֆա բնակավայրից այդ առաջի կարգի ճանապարհը արդեն իսկ սկսվել է կառուցվել է եւ արդեն կառուցվում է դեպի Հայաստանի սահման։ Ըհը, շատ լավ է։ Դե հիմա ամենակարևորը, որ վրացիներին ու իրանցիներին ցույց չտաք ինչը։ Այ էս կադրերը։ Ով է բրարավը։ Ընդեղա։ Եթե սա ցույց տան, կարող է մտածել, որ մենք ճանապարհաշինության գործում քիչ մը անմեղ սունակ ենք, իսկ դա կարող է դժվարացնի հուշագրի ստորագրումը։ Հա, ցույց տալուց ցույց տվեք Երևանի Աբովյան փողոցը, Թումանյանը։ Աբովյան փողոց 2 անգամ կարելի է ցույց տալ։ Հա, իսկ վերահսկիչ պալատը ինչ եղավ, իրենք ինչ-որ բաներ չէին գտել։ Հա, ինչ-որ կեղտեր էին գտել, չէ՞։ Հենց վերահսկիչ պալատն էր 2013 թվականի զեկույցում բարձրաձայնել հյուսիս-հարավ ճանապարհի շինարարության չարաշահումների մասին։ Զեկույցում ծրագրի վերահսկողությունը խայտառակ էր գնահատվել, բետոնը անորակ, հիմքի հաստությունը 10 անգամ բարակ, ջրահեռացման համակարգը ավելի շատ ջրագոյացման համակարգ էր հիշեցնում, շինարարության գինն էլ ըստ զեկույցի ուռճացվել էր մոտ 83%-ով։ Մեկ էլ է զեկույց էլի իրանցիներին ցույց մի տվեք, թե չկմտածեն, որ մեր նախարարությունում կա կոռուպցիա։ Հա, ու այս թալանի ուշացնելու մեղադրանքների տակից ոնց է դուրս գալու տրանսպորտի ու կապի նախարարության այս հրաշալի անձնավորությունը։ Տրանսպորտի եւ կապի փոխնախարար Արթուր Առաքելյանը տվեց նույն պատասխանը, ինչ ամիսներ առաջ։ Թերությունները արձանագրված են եղել, ոչ մի կոպեկ գումար դրանց դիմաց վճարված չի եղել, եւ այս պայդրությամբ, երբ որ ճանապարհը արդեն կառուցված է, բնականաբար շտկված են։ Թերությունները շտկելը հերիք չի, եթե պարզել եք, որ ինչ որ մեկը փողեր է պետական ներս արել, ապա նստացրեք բանդ այն էլցանցի վատ աշխատողների հետ միասին։ Հա, հիշեք, որ Արմավիրում նոր քրեակատորողական հիմնարկ է բացվել, ողողեք այն պաշտոնյաներով։ Հա, հիմա եթե Նարեկը ֆիզիկական ոտնձգություն աներ ինչ որ պաշտոնյայի հանդեպ, հո չէինք այդ պաշտոնյայի ճակատին կպստելու պլաստիր ու ասենք շտկեցինք խնդիրը, չէ, այս երեխուն կտանեիք, կնստացնեիք քրեակատորողական, չէ։ Արի ին վրա մի բերել այդ օրինակները։ Հա, կներես։ Նշված թվերը իհարկե առաջին հայացքից առաջացնում են նու ոչ մասնագիտական հանրության ուրեմն զանգվածի մոտ տպավորություն, որ այդտեղ քողարկված ինչ-որ բաներ կա, բայց վստահեցնում եմ, դա շինարարների համար շատ պարզ եւ շատ ուրեմն մատչելի բաներ են։ Այս տրանսպորտի նախարարության պաշտոնյան մի տեսակ շատ գոհ դեմքի արտահայտություն չունի։ Հա, մի հատ նույն պաշտոնյայի համար են կադրերը, էլի, մի հատ տուշ։ Ով է բրարավը։ Ընդեղա։ Այս լրիվ ուրիշ բան։ Իսկ ասիական բանկը, որ հարյուրավոր միլիոններ է տալիս այս պրոյեկտի համար, չի մտահոգվում այս թերություններով։ Դե պետք է որ։
Բանկի հայաստանյան գրասենյակի տնօրեն Դեյվիդ Դոլիին հարցրեցի, իրեն չեն մտահոգում դահլիճում բարձրացված խնդիրները, ասաց, որևէ նոր մտահոգություն այս քննարկման ընթացքում ի հայտ չեկավ։ There are no new concerns that came out of this discussion today, same ones as we had before. Հին ու բարի հատկատներ, ոչ մի նոր բան։ Ինքն է sense հանգիստ ասում է։ Ասենք ինչ պետք է լինի, որ այս մարդը մի քիչ անհանգստանա։ Պետք է ապայման ինչ որ հրեական պագրոմներ լինեն, թե մանկապղծության դեպքեր։ Մի խոսքով բզբզացեք ինչ որ կողքից։ Մենակ մեր վրա սա մի թողեք։ 31 կիլոմետր են դեռ ավարտել։ Այդքան մենակ տատս կկարողանար ավարտել։ Մի օրում։ Հիմա նախադասություն, որ մտածում եք կյանքում չեմ արտասանի։ Երևանում հավաքվել են տամպլիերները։ Հա, դե տաճարականներ էլի, այն որ 11-րդ դարում ստեղծվեցին, հետո 14-րդ դարում ոչնչացվեցին, հիմա Երևանում են։ Հա, ու եթե Երևանի խանութներում նկատել եք սպիտակ սավանների դեֆիցիտ, դրա բացատրությունը նույնպես հիմա կտեսնեք։ Իսկ ես ասում եմ, որ Kanye West-ի հետ Կարապի լճում լողանալուց հետո էլ ոչ մի բանի վրա չեմ զարմանա, հետ եմ վերցնում խոսքերս։ Մենակ լողանալու չէ, լողալու։ Ես շամպունի եմ վերցրել դες։ Հա, չէ, այդ ուրիշ։ Լավ, ու ինչ արեցին տամպլիերները, գառնիկ, եղարդ, վերնիսաժ, ուրիշ։ Հայաստանում են հավաքվել տամպլիերներ աշխարհի տարբեր երկրներից։ Նրանցից յուրաքանչյուրը արձանագրություն է ստորագրել հայոց ցեղասպանությունը ճանաչելու վերաբերյալ։ Ահա, տամպլիերներն էլ ճանաչեցին։ Մնում է մինչև տարվա վերջ ցեղասպանությունը ճանաչեն մասոնները, իլումինատները, ճիզվիտները ու նինջա կրյաները։ Սպասի, ասպետ մարդիկ են, հələ կարողա պետքականը լինեն։ Ինչի ոնց։ Մեր գլխավոր նպատակն է պաշտպանել քրիստոնեական արժեքները, քրիստոնյաներին, իրանց շահերը։ Ասպետ եղբայրներ, ստեղ ուզում են լիքը քրիստոնյա մարդկանց լույսի վարձը թանկացնել։ Կիլովատը 50 դրամ են սարքում։ Հա, մի բան արեք էլի տամպլիերներ ջան, չգիտեմ, մի հատ խաչակրած արշավանք դեպի հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողով են, հին ժամանակների նման ոնց եք անում։ Նրանք իրենց համարում էին Աստծո զինվորներ։ Կարճ ժամանակ անց նրանք դառնում են ամենաազդեցիկ կառույցներից մեկը Եվրոպայում։ Սակայն կուտակված պարտքերի պատճառով ֆրանսիական Ֆիլիպ IV գեղեցիկ թագավորը 1307 թվականին ոչնչացնում է նրանց կազմակերպությունը։ Այո, միաբանության գերագույն վարպետը Ժակ Դեմոլեն վախճանվել է։ Նույնս ափսոսանքով ասում, որ Ժակ Դեմոլեն վախճանվել է։ Դա 1314 թվականին ա եղել։ Եթե չլներ, հիմա նա մեկը դժվար կենթանի լիներ։ Լավ, դուք երևի հիմա մտածում եք, եթե վերջին տամպլիերը մահացել է 701 տարի առաջ, ապա ոնց եղավ, որ ամբողջ քաղաքը տամպլիերներ են ֆրֆռում, կա դրա բացատրությունը։ Բայց ինքը հասցրեց մահից առաջ փոխանցել իր բոլոր իրավունքները հաջորդ գերագույն վարպետին, որի անունն է Ժակ Լարմինիուս։ Ու արդեն ոնց որ Լարմենիուսի միջոցով եկավ հասավ Հայաստան։ Լսի, Լարմենիուսը կարող է հայ է։ Հա, բա իհարկե, Լարմենիուսի տատը Ղարաբաղցի ա եղել, պապը մշեցի։ Հա, եւ այսպես Լարմենիուսը փոխանցեց Լավրացիուսին, Լավրացիուսը Լարուսին ու տենց տարածվեց մինչև վերջ։ Սա դեռ այն խաչն է, որը պատկանում էր Ժակ Դեմոլեին։ Իհարկե պատճեն։ Լավ, դե գոնե են ձեր սրով թրով համոզեք էլ ցանցերին, որ գոնե սակագինը չթանկացնեն։ Հայերի տամպլիերներ ջան, խնդրում ենք։ Այսօր մենք ձիեր չունենք, այսօր եթե ունենք թրեր կամ սրեր, դրանք ունեն սիմվոլիկ նշանակություն։ Մեր այսօրվա զենքն է, դա խոսքն է, դա միջազգային կապերն են։ Ոնց որ տենց առանձնապես չեն օգնում, հա, տամպլիեր եղբայրները։ Ընդհանրապես տամպլիերները թողնում են իրենց հարստությունը, կանանց վրա ընդհանրապես չեն նայում, իսկ ստեղ ես տեսա կին տամպլիերների։ Հա, ինչպես կասեր Ժակ Դեմոլեն, դա նոնսենս է։ Ասպետները եւ միաբանությունները իհարկե փոխվում են ժամանակի հետ միասին։ Մեծ մասը եւ ամուսնացած է, սա մի հատ եմ ասում, սա հասարակական կազմակերպություն է։ Ասում են ժամանակակից տամպլիերները կարող են ունենալ ավտոմատ փոխանցման տուփով մեքենա եւ օգտվել Wi-Fi-ից։ Դե բա ՀԿ-ա նարեկ ասացին։ Հա, ու ինչպես կարա սովորական երիտասարդը, օրինակ ես դառնալ տամպլիեր։ Հիմա կբացատրեն Նարեկ ջան։ Հայ տամպլիերների գերագույն արարողապետ Միքայել Մադացյանը նշեց, որ իրենց կարևորագույն նպատակներից մեկը ավանդույթները երիտասարդներին փոխանցելն է։ Այժմ գործում է երիտասարդ սեպուհների դպրոց, որտեղ երեխաները սովորում են լինել տամպլիեր։ Դե ոնց հասկանում եմ, մեր նորորյա տամպլիերները լավ էլ ժամանակի շունչը բռնել են։ Ինչ ա եղել։ Հələ մի հատ այդ կադրը նորից կարելի է։ Տամպլիեր թե ոչ, կարևորը մեր մաքսային միության բարեկամ Ռուսաստանի դրոշը տեղում է։ Դե բա մարդ ես։ Մարդ ես։
Իսկ հիմա ունենք երկու առանձին լուր, որոնք Arm Comedy-ի մոտ մեկ հարց են առաջացնում։ Ինչու։ Առաջինը գեներալ Մանվել Գրիգորյանը պաշտոնական հանդիպում է ունեցել հայ բայկերների հետ։ Հասկանում եմ, լուրը պետք է մարսել, դրա համար կկրկնեմ։ Տեղի ունեցավ գեներալ Մանվել հայ մոտոցիկլիստներ հանդիպումը։ Մեր տղաները այսօր նոր հասան Լոս Անջելես, Վաշինգտոն են գնացել մոտոներով սպիտակ տանդեմը ցույցեր անելու համար Օբամայի դիմաց, հենց այդ հարցի շուրջը։ Ես ուրախ եմ, որ անգամ դրանից որ հայը որտեղ իր նպաստ հայի գործանը։ Բացի երկու բանից չլի, մեկ երեխա բերել մեկը դավաճանություն չլի, որտեղ ինչքան կովրություններ որ կարենան լավ անեն, հավաքարարեր լավ աշխատեն հայ պատիվ կբերի մեր երկրին, մեր ժողովրդին հայ մարդուն, ուրեմն պետք է սիրով անի։ Այս հենց անսպասելի զրույց հայ բայկերների եւ ՀՀԿ падգամավորի միջև։ Օրենսդիր մոտոցիկլահեն փորձագետները նաև անդրադարձան որոշակի էսթետիկ խնդիրների։ Վերջապես նորից է երրորդ անգամ աշխարհով մեկ պարզվեց նորից փաստերով, որ ամենագեղեցիկ կինը հայն է աշխարհով։ Մեր գեները մաքուր է, դա որ ինչի մաքուր տված են, չէ՞, վերջը ոնց են ասում, տվյալ են։ Դե Աստված սկզբից ուզում էր վրացիներին գեղեցիկ ստեղծեր, բայց հետո լավ մտածեց, ասեց, այ մարդ ինչ վրացի է, բեր հայերին տամ գեղեցկությունը։ Ու տենց։ Իսկ վրացիներին տվեց լավ գինին ու մանդարինը։ Անդրադարձ եղավ նաև լրագրության արդի խնդիրներին։ Կաննը չեն հասկանում լրագրողն ինչա գրիչը վերցրել մեկը փողատանի գիտի, ով փողտվեց պիտի գրիչը, դա լուրջ մասնագիտություն է։ Լրագրող աշխարհով մեկ սուպերմեներ են դրանք իսկական։ Ճիշտ է։ Լավ, երկրորդ անսպասելի լուրը Սփյուռքի նախարարությունը անդրադարձավ Սիրիայի պատերազմին։ Իհարկե շատ լավ կներ այնտեղ հանգստություն լիներ, խաղաղություն լիներ, համայնքը գործեր, համայնքը վերագտներ իրեն, բայց ցավով եմ ասում, այսօր ավելի բացասական է իմ կարծիքը համայնքը լիաթուկ գործնեության առումով։ Եվ այստեղ ծվում է մի ոչ բովանդակային հարց օպերատորին։ Ախպեր ջան, ինչ ես այդքան կրուպներ վերցնում։ Ինչու։ Մի արա դա, խնդրում եմ։ Իսկ բովանդակային առումով հիանալի հարցազրույց էր, մի քանի օր անց եղավ նաև երիտասարդների հետ կապված մի հայտարարություն։ Լուրջ։ Հա։ Երիտասարդները պետք է լիներ անկեղծ, ուղիղ, ճշմարիտ, օբյեկտիվ։ Թույն։ Դե երիտասարդներն էլ խոստանում են նույն ջերմությամբ դա վերադարձնել։ Այնպես որ ջան ասենք, ջան լսենք ու դե $1000 էլ մարդա դնենք բանկերում։ Անպայման էդի պետք է ասեիր, հա։ Դե հիմա չէի կարաս ասպեի։ Մի փոքր ինտրիգ չմտցնենք վերջում։ Ոնց է ջրում ենք այդ թեման։ Հա, բայց շատ բարի է, ինձ թվում է շատ բարի անդրադարձ էր այսօր։ Սյունիքի ոստիկանապետ Վախթանգ Ավագյանը վերջապես պատասխանեց լրագրողների բազմաթիվ հարցերին եւ պարզաբանեց, թե ինչ էր տեղ ունեցել են ծեծկրտուկի ընթացքում, որին ենթադրաբար մասնակցել էր մարզպետ Սուրիկ Խաչատրյանի որդին։ Վերջապես նրա ենթադրությունները չեն լսի, այլ բուն ոստիկանապետը ամեն ինչ կբացատրի։ Ծեծկրտուկ Սուրիկ Խաչատրյանի որդու մասնակցությամբ ինչու ոստիկանության այդպես չի հաջողվում վերման ենթարկել նրա որդին։ Ես խնդրում եմ նման հարցերով դիմեք քննությանը։ Քննություն ագնում դիմեք քննությանն է։ Ոստիկանապետը փարատեց լրագրողների բոլոր կասկածները, թե իբր մարզպետի որդուն ինչ որ հատուկ վերաբերմունք է ցուցաբերվում։ Ոնց եմ ուրախանում, որ առաջին դեմքից ենք ինֆորմացիան ստանում, այլ ոչ թե ինչ որ ստեղ-ընդեղ բամբասանքներից։ Քաղաքատեղի ունեցել ծեծկրտուկ եւ Ասում եմ դիմեք քննությանը, լավ չեմ ասում։ Ոստիկանությունը անզոր է Խաչատրյանների ընտանիքի դեմ, ինչն է խնդիրը։ Ոստիկանությունը միշտ սազորավոր է ու ամեն ինչին էլ տիրապետում է։ Դիմեք քննությանը դուք այդ հարցերով։ Ահն, ով կմտածեր, որ ամեն ինչ այդքան պարզ էր։ Ոստիկանապետը սպառիչ ներկայացրեց մարզպետի որդու ներկայանալը հետաքննող մարմնին։ Հա, այդ չէ լսել։ Բալսի։ Լավ, տարական կուլտուրա չկա, ասում եմ դիմեք քննությանը։ Դզեց վերջապես ներկայացավ մարմին։ Իդեպ իր ելույթում ոստիկանապետը ներկայացրեց նաև մարզի ոստիկանների Արորյան, նիստուկացը, տեղի խնդիրները։ Վախուց sense բովանդակային ասուլիս չէր եղել ու կարևորը ավարտուն։ Պարոն Ավագյան, ինչու Տիգրանը բերման չհաջողվեց բերման ենթարկել ոստիկանություն Տիգրանին, որը Դիմեք քննությանը ցանկացած հարցով, աղջիկ ջան։ Իսկ ճեպազրույցի վերջում ավանդույթի համաձայն ոստիկանապետը անդրադարձավ ժամանակակից լեզվաբանության խնդիրներին։ Այս անգամ ոստիկանապետի ուշադրության կիզակետում էին իրավապահ մարմինների խոսույթի ճանաչողական կառուցվածքի լեզվավոճական առանձնահատկությունները։ Այսինքն դուք այդտեղ անելիք չունեք։ Ես նորից եմ ձեզ ասում,
դիմեք քննությանը ցանկացած հարցով։ Դզեց, այսպես պետք է ամրապնդել ոստիկանություն լրագրողներ կապը։ Իսկ ճիշտ է, որ մարզպետի որդին ընդհանրապես մեղավոր չի։ Դիմի քննությանը, բութ ես։ Մենք լռել ենք սրա մասին երկար տարիներ, բայց այսօր ճշմարտության ժամն է։ Շատ հաճախ, երբ զանգարում ենք ինչ-որ մեծ ընկերություն, միանում է ահա այսպիսի ձայնային համակարգ։ Եթե գիտեք ներքին հեռախոսահամարը, խնդրում ենք հավաքել այն։ 21-րդ դարի այս շատ օգտակար գործիքը կարող է հունից հանել նույնիսկ ամենահանգիստ մարդուն։ Նախ էս գովազդը։ Միացեք Մեգապլյուս փաթեթին հենց այսօր եւ ստացեք 15% զեղ։ Եթե ես զանգել եմ ձեզ, նշանակում է շտապ գործ ունեմ ու կարիք չկա իմ ժամանակը վատնել այս անիմաստ գովազդով։ Հետո զանգելուց մենք շտապում ենք, իսկ ձեր այդ ձայնը կարծես Փարիզի Գողտրիկ փողոցում սուրճ ու կրուասան է վայելում։ Ինտերնետ ծառայությունների համար +1 2։ Մի քիչ արագ էլի։ Օպերատորին միանալու թիվը հենց սկզբում ասեք, ոչ թե ամենավերջում։ Հավատացեք, որ 99% դեպքերում հենց օպերատորի հետ ենք ուզում խոսել, այլ ոչ թե մենյուն ամբողջ լսել։ Տրամաբանական կլներ ենթադրել, որ օպերատորին միանալու համար 0 է պետք հավաքել, բայց չէ, մեր ընկերությունները ամենաօրիգինալն են, մեկի մոտ 7 է պետք հավաքել, մեկի մոտ 9, մյուսի մոտ Օպերատորին միանալու համար +1 2։ Եվ իհարկե ամենակարևորը, ինչի մասին անհնար է այլևս լռել։ Ձեր զանգը չափազանց կարևոր է մեզ համար։ Տենց տպավորություն է ստեղծում, որ իմ զանգը այդքան էլ կարևոր չի, ինչը հակասում է նախորդ։ Ձեր զանգը չափազանց կարևոր է մեզ համար։ Իսկ Arm Comedy-ն այսօր այսքանն էր։ Վերջում եկեք դիտենք օրվա վիդեոբոցը։ Կեղծիքը կշարունակվի, կեղծողի ձեռքից միջև չբռնես, կեղծողը կկեղծի։ Մենք սա խոսալով պետք է չանենք, պետք է միավորվել այդ պահին եւ այդ մարդկանց ձեռը, ովքեր որ ընտրակեղծիք են կատարում, թաթիկները բռնել եւ ասել չի կարելի։ Վերջը էլեկտրաէներգիայի գինը ինչ է ալնելու։ Դե պետք է ամեն ինչ անենք, որ չթանկանայի։ Հա, բայց Երևան Զախարյանը հասկանում է, որ ժողովուրդը չպետք է վճարի Էլցանցի վատ աշխատանքի համար։ Այսքանից հետո երևի հա։ Ամեն դեպքում ժողովուրդը չպետք է վճարի Էլցանցերի վատ աշխատանքի համար։ And he keeps him out of sight.